Բարի լույս, սիրելի հայրենակից, այս պահին գտնվում եմ Հայաստանի Հանրապետության Վերաքննիչ վարչական դատարանում, բարև ձեզ։ Ասեք։ Ինչ եք նկարահանում։ Ինձ եմ նկարահանում։ Բայց մասնաշենքի ներսում չունեք իրավունք։ Ով ասաց։ Այդ անջատեցի հեռախոսը։ Ինչի համար։ Ներկայացեք, կներկայանաք, կներկայանաք, չէ, ներկայացեք, որ իմանամ ում մոտ եմ գնալու։ Վարչապետների ծառայության բաժնի պետ։ Շատ հաճելի է, անուն ազգանունը, ես արդեն ավարտեցի իմ գործս, մուտքագրեցի իմ բողոքը դատարանին, Տիգրան Ավինյանի դեմ, հիմա արդեն դուրս եմ գալի, պարզաբանում եմ Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին, ինչ եմ արել, հաշվետվություն եմ ներկայացնում։ Ասեք։ Հիմա դուք նկարահանում եք իրականացնում։ Այո, նկարահանում եմ իրականացնում, որ դատարանում եմ գտնվում եւ ինչ եմ արել։ Քաղաքացիներին հաշվետվություն եմ ներկայացնում։ Ես Զարուհի Փոստանջյանն եմ, ես ներկայանամ, բողոքաբեր եմ։ Հիմա դուք ինչ նպատակով եք ներկայացել այստեղ։ Ներկայացրել եմ Տիգրան Ավինյանի ապօրինությունների դեմ բողոք գրասենյակին։ Գրասենյակը այստեղ չի, գրասենյակ։ Այս այստեղ եմ ներկայացրել։ Այո։ Վարչականի Այո, այո։ Կարող եք ստուգել, ուզում եք ցույց տամ, որ ներկայացրեցի, նայեք պայուսակից մեջ։ Չէ, պայուսակի մեջ։ Ասեք։ Բայց խնդրում եմ անջատեք։ Չէ, ես հիմա արդեն դուրս պետք է գամ եւ քաղաքացիներին հաշվետվություն տամ, ես ուղիղ եթերում եմ։ Ես չեմ կարող անջատել։ Ներկայացրեք ձեր բողոքը։ Ինչպես։ Ներկայացրեք։ Այո, հուսա կարող եք ստուգել, հետո նայեք կնիքը։ Ավարտեցինք, թե ինձ հետ հարցեր ունեք։ Չէ, ես ուղղակի ճշտում եմ։ Հա։ Շատ լավ, կարող եք հաղորդել Տիգրան Ավինյանին ինչու եմ եկել, եթե ցանկանում եք, ես ասացի ինչու եմ եկել։ Տեսակ, ուզում եմ ճշտել, թե ես ինչու եմ եկել այս դատարանը։ Դատարանում գտնվում է երկու վարչական կառույց դատական, մեկը Հայաստանի Հանրապետության վարչական վերաքննիչ վարչական դատարանն է, մյուսը հակակոռուպցիոն դատարանն է, հարգելի քաղաքացիներ։ Հիմա դուրս եմ գալիս, մուտքագրեցի իմ բողոքը, շատ հետաքրքիր էր, թե ինչ բողոք եմ ես ներկայացրել դատական կարգադրիչների ղեկավարներին։ Հիմա դուրս գանք, ես ցույց տամ նաև այս դատարան եկող տարածքի նկարագրությունը, նայեք, սա վարչական դատարանի այս անվան փակցված տախտակն է, սա հակակոռուպցիոն։ Այստեղ որոշ չափով տարածքը բարեկարգ է, իհարկե սա դատական դեպարտամենտի հավանաբար միջոցների հաշվին է բարեկարգվել, մուտքը ոչինչ, էլի բարեկարգ է, դիմացը գտնվում է մեր երիտասարդների, ուսանողների քոլեջը, արվեստի քոլեջը, այստեղ ուսանում են երիտասարդները տարբեր մասնագիտություններ, դերասանություն, ռեժիսուրա, ոսկերչություն եւ այլն։ Տեսեք, փակցված է մեր եռագույնը, այստեղ նույնպես։ Ես հիմա սա ինչու եմ ձեզ ցույց տալիս, այստեղ ոչինչ, որոշ չափով բարեկարգ վիճակ է, առավոտ շուտ ես կանուխ եկել եմ, մի քիչ էլ սպասեցի, մինչև ժամը 9 եղավ, որպեսզի մուտքը բացվի։ Հիմա գնացինք, այսպես գնում ենք, այստեղ են բերում այս հակակոռուպցիոն դատարան տարբեր այսպես կոչված նախկինների գործերն են ինչ որ հարուցել, տանում բերում են, այսինքն իրականում այս գործող իշխանությունը, որը թուրքական է, գումարներ է շորթում նրանցից, այլ ոչ թե ինչ որ իսկական դատական պրոցեսներ է արդար իրականացնում, ակնհայտ է, որ այդ գումարները ուղղակի շորթվում են նախկիններին այդ իբրև թե թալանը հետ բերելու անվան տակ, բայց ոչինչ էլ հետ չեն բերում։ Ակնհայտ է, որ ուղղակի թալանով են զբաղված։ Այստեղից էլ դահլիճների մուտքն է, այստեղ երբեմն տեսնում ենք բազմաթիվ մեքենաներ, ինչ որ մարդիկ բերում տանում են, ինչ որ ակնհայտ ոչ արդար դատական պրոցեսներ են իրականացնում եւ այլն։ Հիմա դուրս եկանք տարածքից, ես ուզում եմ ցույց տալ ձեզ այս հակասանիտարական, խայտառակ, Տիգրան Ավինյանի դեմքին, հոգուն, մարմնին հարիր իրավիճակը, ոնց են գալիս դեպի այս դատարան եւ ճանապարհը ավտոմեքենաների եւ ոտքի ճանապարհը։ Տեսեք, եւ այստեղ կա մի ինչ որ կազմակերպություն է գործում, շինարարական, որը Երևանը ոնց է ապականում, այդ թեմեն, բետոն կառույց, նայեք։ Էս այդ կազմակերպության մեքենաներն են, ջարդ ու խուրդ հանելով այս տակի ճանապարհը, հեսա տեսեք, այս մեքենաները մորթ են անում, իրենք զբաղվում են Երևան քաղաքում շինարարությամբ, բայց այս տարածքի այս ճանապարհը, որ իրենք ամեն օր օգտագործում են, չեն կարողանում այնպիսի ծավալի բետոն, որակի բետոն այստեղ բետոնապատեն, որ ճանապարհը չքանդվի, այսինքն ստեղ եթե մի օր անձրևաջրեր են լինում, ստեղ հնարավոր չէ քայլել։ Հիմա տեսեք, այս կեղտը, անտիսանիտարիան, միլիարդ են աշխատում, այս կազմակերպությունը, որ քաղաքը ապականում է, ամբողջությամբ շինարարությամբ է լցված, շենքեր են կառուցում, չգիտեմ ստեղ ովքեր են նախկիններից եւ ներկաներից այստեղ փայաբաժին ունեցողները։ Համենայն դեպս սա Տիգրան նաև Ավինյանի պատկերն է։ Նայեք այս կեղտը։ Հիմա բարձրանում ենք։ Այս կեղտով բարձրանում ենք։ Տեսեք, քանի մետր աղբակույտ է, ու այս սրանք, գիտեք, Երևանում ինչ միլիարդ են աշխատում։ Այս կազմակերպությունը, ով որ ստեղով գնում, գալիս, այս կեղտը թափում են եւ այլն, ստեղ միլիարդ են աշխատում։ Այն բակային տարածքը դատարանի եւ քոլեջի որոշ չափով բարեկարգել, բայց մինչեւ այդտեղ հասնելը, հիմա տեսեք ինչ է այստեղ կատարվում։ Մի հատ էս կեղտը նայեք, այս ճանապարհը նայեք, ոնց է մեքենան, տեսեք այս նույն մեքենան ոնց է դանդաղ գալիս, որպեսզի տակը իհարկե չխփի, որովհետեւ մեծ վնասներ կպատճառի ավտոմեքենային այդ հարվածները։ Տեսեք ինչ ճանապարհով են գալիս, սա Երևանն է, հակակոռուպցիոն դատարանի ճանապարհն է եւ վարչական վերաքննիչ դատարանի ճանապարհն է եւ ուսանողների, նայեք, երիտասարդը գալիս է, այս ուսանողների քոլեջի ճանապարհն է։ Հիմա բարձրանում ենք, ես այս ճանապարհը, այս կեղտը, այս աղբը, այս բարեկարգ, ոչ բարեկարգ վիճակը, նայեք, այս Երևանի են ՔՊ ավագանու, այսինքն թուրքական զավթիչների ուղղակի դիմապատկերն է։ Նայում ենք, գնում ենք, հիմա բարձրանում ենք այս կեղտը, այս էլի քանդած ճանապարհով մեր երիտասարդներ գնում են իրենց դասի, ես հիմա ցույց տամ ձեզ այս կեղտը, այս աղբը, այս փնթիությունը, այս հակասանիտարիան եւ մեր երիտասարդները, որ պետք է այս գեղեցիկ անուշ երիտասարդները գալիս են ամեն օր այս կեղտոտ ճանապարհը անցնելով, այս հակած սանիտարիայի միջով անցնելով գնում գալիս են։ Նայեք մի հատ ինչ վիճակ է։ Այսինքն սա ակնհայտ է, որ Տիգրան Ավինյանի կողմից ղեկավարվող Երևանը, այստեղ որ ունի պարտավորություններ եւ գործառույթներ, չի իրականացրել։ Նայեք, կեղտերը կանաչը լավ է, մի քիչ դուրս ա եկել, փակել է կեղտի պատկերը, բայց այնուամենայնիվ, նայեք ճանապարհը, այս ոնց են գալիս մեր երեխեքը, այստեղ իրենց ուսումը ստանալու, այս քանդ ու քարափ, ջարդ ու խուրդ արած, մեկ է այս ճանապարհը նայեք, այս ճանապարհը օգտագործվում է մի կազմակերպության կողմից, ով որը Երևան քաղաքում իրականացնում է այդ բազմաբնակարան բարձրահարկ բետոնե կառույցների, այդ կույտերի շինարարությունը։ Նայեք, այս այն ճանապարհն է, որով գնում գալիս են եւ դատարան, եւ ուսումնական հաստատություն, այս կեղտը դրանց պատկերն է։ Տիգրան Արվինյան, ուղերձը քեզ, սպասի դատվելու ես, մեծ հաճույքով այս դատարաններում քարշ ես գալու, իմ կողմից մեծ հաճույք է լինելու, քո կողմից տհաճություն, այս ապրելու, բայց քարշ ես գալու այս դատարաններով։ Դու էլ եմ սպասի, այն անիվի գործը ես չգիտեմ ինչ է լինելու, բայց այս գործով դատվելու ես, լավ ես դատվելու, բավականին երկար տարիներին դատապարտման ես արժանանալու ազատազրկման ձևով։ Այսքանը։ Հիմա դուրս եկա արդեն, տեսեք, դե խճուղի։ Այս կազմակերպությունն է ցույց տամ ձեզ, սա է, այս, տեսեք, յա, բետոն, մետոն, նայեք, ML Mining, բետոն, կապույտ և ջրաբեր ավազ, բազալտեխիչ, կարմիր շլակ, պերլիտ, այսինքն այն բազալտի հանքը, որ շահագործում են, բերում են այստեղ այդ ծանր մեքենաները, հավանաբար էլի, տանում են այստեղ ամեն ինչ ունեն, այս քանդում են այս ճանապարհը, տեսեք, ճանապարհի տակն էլ բուլիժնիկ է, փոխարենը Երևանի պատկերը, հնությունները վերականգնեն, Երևանը քանդում են ու միլիարդ են աշխատում։ Այս ML Mining-ը կառուցապատող է Երևանում, բազմաթիվ այդ անճոռնի, զզվելի ցեմենտաբետոնյա կառույցների։ Այսքանը։